Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Մեծարգո ազգային ժողովի փոխխոսնակ, հարգելի գործընկերներ, Ես արդեն խոսնակն եմ, պարոն Գրիգորյան։ Ազգային ժողովի փոխխոսնակ ասացեք։ Կներեք, ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ։ Արդեն 5 տարի է խոսնակն եմ, ասեմ։ Ուրեմն Տիկին Վարդանյանը դիմելով ինձ ասաց, որ այս հարցերին կպատասխանեք Հայաստանի Հանրապետության անկախության եւ ինքնիշխանության մասով։ Ես իրականում կպատասխանեմ որպես քաղաքական ելույթ, քաղաքական կպատասխանեմ, օրինակ Տիկին Վարդանին ես կուզեմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը անկախ է, որովհետեւ Մեղրին Հայաստանի Հանրապետությանն է։ Հայաստանի Հանրապետությունը անկախ է, որովհետեւ չի դարձել ինչ-որ երկրի ծայրագավառ։ Հայաստանի Հանրապետությունը անկախ է, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը ունի միջազգային ճանաչված սահմաններ։ Եվ Հայաստանի Հանրապետության սահմաններին, որ ասում եք, զոհեր տարի կես, 2 տարի զոհ չի լինում, ես մի բան ասեմ, որ այո, Հայաստանի Հանրապետությունը գնում է խաղաղության եւ հասկանում եմ նաեւ ընդդիմության շաքարի բարձրացումը, բայց ինսուլին տվողը Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, որը վստահաբար ձեզ չի տալիս։ Էս այդ մասով։ Ես ուզում եմ մի երկու բան ասել երեկվա այստեղ հնչած մտքերից, բայց մինչ այդ ասելս մի երկու ֆրազա կուզեմ հիշել, մեր մեծերն էին ասում, ասում է, մեկի երեսին թքում ես, մտածում Վարդավառի անձրևն է, կամ աղվեսը նստում մաշած ծառի, մաշած քոքով ծառի տակ, հովին գիտի իր պոչի հովն է, բայց ես էս մասով։ Երեկ ինձ ճիշտ ասած անդրադարձել էր Ոմն Աշոտյան, ես ուզում եմ պարոն Սերժիկին ասել, որ կանչի մոտդ քո փայլուն բաներին, բացատրի, եւ հետո Աշոտյան արա թող գնան, թե որ մենք ձեր ժամանակ էլ կոնկրետ ես պայքարել եմ ու այնպես չի եղել, որ ոմանց նման սողացել եմ, պայքարել եմ։ Այն ժամանակ կար մի դրվագ, որ Երևանում հանրահավաք է լինում, դուրս էի գալիս տնից, տենում էի ոստիկաններ կանգնած ժպտալով նայում են դեմքից, ասում են լավ տղեկ, ելեք եթանք մինչև հանրահավաքը կավարտվի։ Այսինքն իրանք այդ բանը բերում հրամցնում են։ Հա, հիմա անցնենք բուն թեմային։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հարգելի անդամ, ես մի անդամի թեկնածու ուզում եմ մի բանի վրա մենք ուշադրություն դարձնենք։ Օրինակ, դուք պատկերացնում եք, չէ՞, ուզում եմ այս հարցին որ գաք, եթե նպատակահարմար կգտնեք, պատասխանեք։ Օրինակ, մեկը ծակ կոշիկներով գա ինչ-որ տեղ, 200 000 դրամանոց դրամ ստանա աշխատավարձ, 4 տարի հետո դառնա միլիարդատեր, դա կաշառք ա, թե չէ։ Օրինակ, ես կուզեմ այստեղ մի խնդիր միասին լուծենք, ես ասում եմ, որ մի կուսակցությունը, խմբակցությունը ընտրություններին փող ա բաժանել, ստոր շան տղա ա, եթե վստահ եմ ընդդիմությունն էլ ա դրա հետ համաձայն, ժողովուրդը իրանք էլ որ ասեն, ժողովրդի հետ մի հատ էս խնդիրը լուծենք, հասկանանք, ժողովուրդը հասկանան, այդպես բան եղել ա, թե չի եղել, բայց ինչ վերաբերում, հա, կներեք, ստեղ միտք հնչեց, որ ինչ որ ես պայքարում եմ կուսակցության դեմ, չգիտեմ ինչ, ես որևէ կուսակցության դեմ, անկեղծ ասած, անձնապես չեմ պայքարում ու կոնկրետ չեմ թիրախավորում ինչ որ կուսակցություն, եթե ինչ որ հարց լինում ա համեմատական տանելու մեր եւ ընդդիմության կամ խորհրդարանական ընդդիմության կամ արտախորհրդարանական ընդդիմության, ես ասում եմ այն, ինչ որ մտածում եմ ու իմ կյանքում ընդհանրապես ես ասում եմ այն, ինչ որ մտածում եմ։ Հիմա ես մի հատ բան եմ ուզում ստեղից ասել։ Ով ինչ ցանկանում Հայաստանի Հանրապետությանն ու հայ ժողովրդին, Աստված տա իրիկունն էթա իրա տունը տենա։ Լավ բան ա ցանկանում, էթա լավ բան տենա, վատ բան ա ցանկանում, էթա վատ բան տենա։ Ասում ա բանը, առաջնորդի բառապաշարից են այստեղ խոսում, ճիշտն ասած հպարտ եմ, որ իմ առաջնորդը, քաղաքական առաջնորդը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլն ա Փաշինյան, ով ունի հարուստ բառապաշար, բայց օրինակ ցավում եմ, որ ընդդիմությունը օրինակ պատկերացնում եք իրենց քաղաքական առաջնորդից բառապաշար վերցնի ու գա այս ամբիոնից խոսի։ Ես անկեղծ եմ ասում, եթե մի 2-3% էլ հանրությունն, հասարակությունն ուզում է իրենց ընտրել, այդ էլ չի ընտրի։ Ասում ա բանը, հա, պարոն Սերժիկին եմ ուզում ասել հանրապետականի, ասենք, որ այդ տեքստը տալիս ես մարդկանց, ասում ես գնացեք այնտեղից կարդացեք, այստեղ 10 րոպե ժամանակ ունեն, գոնե տեքստը պետք է մի քիչ մեծ ու շատ գրեք, որ այդ ժամանակի մեջ էլ տեղավորեն, որ իրենց քաղաքական խոսն էլ այնպես լինի, կամ գոնե ասեք մի երկու բառ էլ ձեզանից ասեք, թե չէ քաղաքական կշիռից են խոսում, քաշից են խոսում, ախր այն ժամանակ, որ դու իշխանության էիք հանրապետականներ, ես այդ ժամանակ էլ քաշ ու կշիռ ունեի, այն որ ձեզ 2015 թվականին ձեր 13 թեկնածուին նորադուսում հաղթում էի, ես այդ կշիռն ունեի, գնացեք ոնց ուզում եք մտածեք, այն հենց էի հաղթում, որ օրինակ ձեր թեկնածուներից մեկը ձեզ պաշտպանող մարդկանց, ով թեկնածու էր հետս, 5-ը ձեն էր տարել, եկել հետս ավականի էր նստել, ես սես կասեմ։ Իսկ ինչ վերաբերվում է կոռուպցիային ու կոռուպցիայի հանձնաժողովին, ես ուզում եմ ասել, որ մենակ, ճիշտ է, ընդդիմությունը ասում է մենակ մեզ եք ստուգում, մեզ եք ստուգում, մեզ եք ստուգում, ուզում եմ, որ մեզ էլ ստուգեք։ Մեզ, մեր հարևան, մեր բարեկամներին, ընկերներին, հարևաններին, չգիտեմ, տեսեք ով մեր հետ փոխկապակցված է։ Տեսեք, այս ընթացքում հարստացել եք, թե չէ։ Ու բանը, ասենք, հա, էլի գամ կհասնեմ հանրապետական, ասում է բանը, քաղաքական կշիռ։ Քաղաքական կշիռ ունեիք, ինչքան քաղաքական մորքուր, հորքուր, քեռուկնիկ, կարեկակ, միացաք, իրար հետ խփվաք, հազիվ մի քանի տոկոս ձայն հավաքիք, էն էլ մեր ընդունած օրենքով են որ շեմն էինք ցածրացրել, եկաք հայտնվաք ստեղ, հիմա եկել եք ստեղ քաղաքական կշիռից եք խոսում։ Հարգելի ընդդիմադիր գործընկերներ, ճիշտ ասած, իմ այստեղ ելույթ ունենալը այն մարդիկ, որոնք բան են անում, թե վիրավորական է, էս է, այնը, ես ասում եմ իմ ելույթներն այստեղ համարժեք է։ Եթե տեղի է ունենում քաղաքական ելույթ, որովհետեւ մեկը իրեն թույլ չի տա, որովհետեւ մեկին վիրավորի։ Բայց եթե տեղի է ունենում վիրավորանքների մի շարք, միանշանակ պետք է համապատասխան արձագանք ստանա։ Ասում է բանը, ընտրությունները, ասում է, որ մենք իմպիչմենտ հայտարարենք, գնանք ընտրությունների, ես իմ չհամաձայնության կառավարություն ձևավորենք, չգիտեմ, էս անենք, էն անենք, ու սենց հայտարարում են ու գալում են լսումների, դուրսը մի 100 մարդ, չգիտեմ, ոնց խաբել բերել են այդ 100 մարդին, ուզում են 5% ձայն հավաքած ֆրակցիան իմպիչմենտ հայտարարի։ Այս ժողովուրդ ջան, 7 ամիս է մնացել, գտանք ընտրությունների կտենանք։ Իսկ ինչ վերաբերվում թե ես իբրև թե պայքարում եմ Դաշնակցության դեմ, անկեղծ ասած չէ, ժողովուրդն եմ պաշտպանում, իսկ ինձ ժողովուրդն են ուղղորդել այստեղ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։